Երևանի քաղաքապետարանն այսօր հերթական անգամ մերժեց Հակին Ազատության հրապարակում հանրահավաք անցկացնել։ Ապրիլի 8-ին հանրահավաք անցկացնելու մասին Հակի իրազեկումը ներկայացրած Վահագն Խաչատրյանը կարծում է, որ մարտի 17-ի հանրահավաքից հետո, որն ավարտվեց Ազատության հրապարակում, ինչ-որ բան փոխվել է։ Քաղաքային իշխանությունները ոչ թե շարժում են օրենքով, այլ կատարում են քաղաքական պատվեր, որովհետև այն հիմնավորումները, որոնք նրանք տվեցին մեզ, որ ամսի 8-ին, ժամը 17-ին Ազատության հրապարակում այլ միջոցառումի անցկացում, դրանք չեն համապատասխանում իրականությանը կամ օրենքի տարի համապատասխան չեն, քանի որ մարտի 21-ին, երբ որ մենք ներկայացել ենք մեր հայտը, այլ հայտ չի եղել։ Չթաքցնելով իր հիասթափությունը, պարոն Խաչատրյանն ասաց. Ես թույլ տվեցի գալ այստեղ եւ ինքս ներկայանալ, բայց հիմա համոզվեցի, որ այս մարտիկ անուղղելի են, սրանց կարող է ուղղել միայն իշխանապահությունը։ Վահագն Խաչատրյանը չի բացառում, որ ապրիլի 8-ին Հակն իր հանրահավաքն անցկացնի մարտի 17-ի սցենարով։ Այնինչ որ մեկ անգամ Լևոն Զուրաբյանը ասել էր, երբ որ մեզ պետք լինի, մենք կմտնենք Ազատության հրապարակ, այսինքն այդ լոզունգը կամ այդ սկզբունքը մեզ համար գոյություն ունի, մենք պարզապես փորձում ենք որպես օրինապահ քաղաքացիներ օրենքին դիմել։ Զանգվածային միջոցառումների մասին Երևանի քաղաքապետարանին իրազեկելը գոնե իր համար Վահագն Խաչատրյանը համարում է անիմաստ։ Այս դեպքից հետո այլևս անիմաստ կլինի քաղաքային իշխանությունների հետ խոսել այլ լեզվով, քան ցույց տալ, որ դուք, այսինքն մենք կանք որպես քաղաքացիներ, որպես ընդդիմադիր ուժ, ինչպես ուզում եմ ես ընդունել, որոնք ցանկանում են անպայման իրենց հանրավակ անցկացնել Ազատության հրապարակում եւ ոչ թե այլտեղ։ Ի դեպ, ըստ իրազեկման Հակը նախատեսում է ապրիլի 8-ի հանրահավաք սկսել Մատենադարանի մոտ ժամը 17:00-ին, որ երթով կավարտվի Ազատության հրապարակում։ Նելիրա Զայրյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։